Ողջույն, ես Սվետլանան եմ, արդեն 8 տարի է, ինչ զբաղվում եմ պրոֆեսիոնալ հեծանվային սպորտով, մասնակցել եմ համահայկական խաղերին, Հայաստանի առաջնություններին և ինչպես նաև միջազգային խաղերին։ Վերջինս մասնակցելով 2024 թվականի Գերմանիայում կայացող միջազգային առաջնությանը, ընկնելով վնասվածքներ ստացա, մասնավորապես ատամների կորուստ և կոտրվածք։ Դիմեցի որոշ կլինիկաներ, որտեղ ինձ առաջարկեցին ատամի հեռացում և իմպլանտացիա, սակայն այդ տարբերակը ինձ համար ցանկալի չէր։ Հետո դիմեցի Մարի կլինիկ, այստեղ ինձ առաջարկեցին բուժման այլընտրանքային տարբերակ, որի շնորհիվ պահպանվելու էր իմ բնական ատամները։ Այցելուն դիմել էր Մարի կլինիկ կենտրոնական և կողմնային կտրիչների տրավմատիկ կոտրվածքով և կոտրվածքը բավականին անհաջող էր, հատկապես կենտրոնական կտրիչի շրջանում կոտրվածքի գիծը անցնում էր ընդեզրից բավականին ցածր։ Այցելուի տարիքը հաշվի առնելով բացառեցինք իմպլանտների տեղադրումը և որոշեցինք որպես լուծում առաջարկել կլինիկական պսակի երկարացում։ Ռեկետների միջոցով կատարվեց ատամի արմատի ձգում դեպի ներքև այնքան, մինչև լնդից դուրս գտնվող պսակի հատվածը սկսեց բավարարել դրա վրա օրթոպեդիկ կոնստրուկցիա պատրաստելու համար։ Մարի կլինիկը ինձ տվեց սպասվածից ավելին, քանի որ պահպանվելու էին իմ բնական ատամները, որոնք դեռ ինձ երկար են ծառայելու։ Երբ ատամներն արդեն պատրաստ էին օրթոպեդիկ փուլի, կատարվեց տվյալ ատամների հղկում և վերականգնում ժամանակավոր պսակներով։ Լնդի ձևավորման փուլն ավարտելուց հետո դրանք վերականգնվեցին մշտական ցիրկոն-կերամիկական պսակներով։ Շնորհակալություն եմ հայտնում իմ բժշկին և Մարի կլինիկի ողջ թիմին և իմ փորձից ելնելով միանշանակ բոլորին խորհուրդ եմ տալիս դիմել հենց Մարի կլինիկ։